Այս տարի եւս Երևանի քաղաքապետարանը իրականացնում է Գետառ եւ Ողջաբերդ գետերի հուների մաքրման աշխատանքները։ Աշխատանքների ծավալը կազմում է 4000 խորանարդ մետրից փոքր-ինչ ավել։ Երևանի քաղաքապետարանի եւ Դավարս ընկերության միջեւ պայմանագրային իրավահարաբերությունների շրջանակներում են այս աշխատանքները իրականացվում։ Դավարս ընկերությունը սկսել է Գետառի մաքրման աշխատանքները։ Ամեն ինչ արվելու է, որ գետը մաքրվի այդ շինարարական թափոններից, մաքուր հանձնենք Երևանին։ Աշխատանք սկսում ենք առավոտ ժամը 9-ից, գետից հիմնականում դուրս ենք անում թափոններ, շինաղբ, բնակիչներին էլ կհորդորենք չաղտոտեն։ Այս ծրագրի կարևորությունը հանդիսանում է իր բնապահպանական եւ սանիտարական բաղադրիչով։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի համապատասխան հոդվածներով սահմանվում է աղբ թափելու համար տուգանք, եւ ցանկանում եմ բնակչությանը հորդորել, որպեսզի գետերում եւ գետերին հարակից հատվածներում չթափեն աղբ եւ տարատեսակ իրեր։